Գոռ։ Հա։ Բարև, ապեր Անինա։ Привет, ցավդ տանեմ։ Ոնց ես։ Լավ, դու ասա։ Լավ, հո չեմ խանգարում։ Չէ, չէ, ասա, ինչ կա ցավդ տանեմ։ Յան, քեզ մի հատ խնդրանք ունեմ, կարող ա քեզ հարմար լինի, այսօր գիշերը թռնում եմ, կարող ա քեզ հարմար լինի ինձ տանես աերոպորտ, բայց գիտես խի եմ ասում, որտեվ մի հատ բարեկամի երեխա ունեմ, ահավոր շատ քեզ սիրում ա, համ ճանապարհես ինքն էլ ա գալու էլի, իրա ծնունդն ա գիշերը 12-ին, միանգամից քեզ կտեսնի, կուրախանա, ու մի հատ էլ բան, 12-ին պետք ա լինեմ այնտեղ տասնմեկ անց քառասունհինգ, բայց մի հատ էլ ուրիշ խնդրանք ունեմ, բան կա, կներես, բայց որ խնդրում եմ, բայց իմ համար արա էլի, ես կբերեմ այդ սաղ։ Էն մի հատ հիմար խաղալիք կա, հիմա երեխեքը սաղ սիրում են, դրա շորերը որ բերեմ կհագնես, վերջում հանես քեզ տեսնի։ Ես կբերեմ այդ։ Հաղորդման հյուր ես, հա։ Չէ, ինչ հաղորդում։ Կարծում եմ, տեսել եմ։ Չէ, լավ, լուրջ։ Կամ գոնե սենց այդ արջուկից առնեմ նվիրես, մի բան էլի։ Ախպեր, որտեղից պիտի վերցնեմ։ Զեյթունից։ Okay, բայց քանիսին։ Ժամը 11:40, ինչքան կհասնենք։ Երբ գաս որ հասնենք։ Մի կես ժամ կհասնենք, էլի, 11:30 որ գաս, 12-ին այնտեղ ելնենք, այդ շորերն էլ մի հատ արագ ավտոյի մեջ մինչև հագնես, շուտ, 2 րոպե ա տևելու։ Okay։ Հա, գնանք։ Մերսի սիրտս, դե պաչում եմ, ցավը տանեմ, ապրես, ապեր ջան։ Եկեք անենք։ Եկեք անենք 11:30։ Օй, արեց, Գոռ, ինչ լավն ես։ Մանե, դու պատժվեցիր։